մենք ինչպես գիտեք պարլամենտի մեջ օգտվել նաև ծառայանի հաստավորեցման հետագա ճակատագրի որոշման, ինչպես նաև նախագահական գործության մեջ մեղադրվող անձանց պատասխանատվության ենթարկելու ժամանակավոր անձնաժողով ստեղծելու մասին հարցը։ Առաջին գլխավոր խնդիրը նախագահական ճակատագրի հարցը։ Այսինքն նախագահը պետք է աշխատի և պետք է որ առնվազն 3000 աշխատողները ունենան ամենօրյա աշխատանք, այլ ոչ թե պարապորտի մատնված և ամիսը մեկ մեր քաղաքացիների կողմից նախագահին բողոքի հիման վրա մեկ անձվա կամ կես անձվա աշխատավարձով բավարարվելու ընթացք ունենա։ Բոլորը ինձնից շատ ավելի լավ գիտեք, որ Նայրիտի հիմնական արտադրատեսակը, քլորոպրենային կաուչուկը այսօր աշխարհում բարձր մրցունակություն ունեցող ապրանք է, ապրանքատեսակ է, և այն ինչ կատարվում է այսօր Նայրիտի շուրջ, հիմնական նպատակ ենթադրվում ոչնչացնել այս ապրանքատեսակը միջազգային շուկայում և Նայրիտը տեղափոխել լրիվ այլ հարթության մեջ։ Բայց նաև շատ կարևոր է, որպեսզի մենք ինչ հարցնագրեցինք պարլամենտում, նաև որ հիմնական արժեքը Նայրիտի այսօր իր աշխատավորական կոլեկտիվն է, իր մասնագիտական, բանորական կազմն է, որ այսօր այլ երկրներում միլիարդներ պետք է ծախսեն, որպես այդպիսի կազմ ունենա։ Եվ հետաքրքիրը որն էր, որ քաղաքական մեծամասնությունը ի վերջո հասկանալով այս ամեն ինչը, իհարկե դեմ լինելով այս նախաձեռնությանը, վերջում ազգային ժողովի նախագահի խոսքերով հնչեցվեց եզրափակիչ մոտեցում, որ այո, մենք ըստ էության համաձայն ենք, որ Նայրիտի հարցը պետք է լինի ուսումնասիրության առարկա, և մինչև աշունը իրենք պետք է անդրադառնան այդ հարցին։ Սիրելի ժողովուրդ, մենք միասին կարող ենք հասնել հաջողության, առանց որևէ քաղաքական նպատակ հետապնդելու։ Մեր գործողությունների հիմքում հայ ժողովրդի, հայ քաղաքացու, մեր պետականության պաշտպանությունն է, հզորացումն է։ Եվ եթե միասին ենք այդ հարցում, ուրեմն հաջողություն կունենա, այդ թվում դիմելով նաև Նայրիտի աշխատավորական կոլեկտիվին, խնդրում եմ, նաև ճնշում գործադրելով ձեր արհեստակցական միության վրա, միասնական տեսակետ ձևավորել այս հարցում, որովհետև հնար չկա, եթե ամեն մեկը մասնակի փորձեց կազմալուծել խնդիրը կամ կազմալուծել պայքարը, նշանակում է բոլորս իրար հետ պարտվելու են։ Նախ գնահատում ենք շատ բարձր դաշնակցության այս նախաձեռնությունը, որտեղ շատ կարևոր գործ էր արված, շատ կարևոր հետևողականությամբ այս հարցը բարձրացվում է։ Ուզում եմ ձեզ խոստանալ 4 խմբակցության անունից, որ բոլորս այս հարցում միամուր միասին լինելու ենք և պահելու ենք Նայրիտի հարցը մեր մշտական վերահսկողության տակ։ Բայց նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ դուք այստեղ հավաքվել եք, որովհետև դա շատ կարևոր բան է, առանց ձեզ մենք այս պայքարը առաջ չենք կարող տանել, և շատ կարևոր է, որ Հայաստանի քաղաքացին սկսել է պայքարել իր իրավունքների համար։ Իմացեք մի բան, ես մի քիչ ավելի կոշտ ու կոպիտ եմ խոսալու, մենք իդեմս մեր իշխանությունների ու կառավարության ունենք գործ գողերի, ավազակների հետ, որոնք զբաղված են և պետական գույքը, և չգիտեմ իրենցով անելու, և պետական իշխանության լծակները օգտագործելու են նպատակով, որ դիզեն հարստություններ, և անում են դա ձեր հաշվին, ես սա շատ բաց ու կոնկրետ ասում եմ, գործ առաջ կարող է շարժվել, և իշխանությունները կարող են նահանջել, եթե տեսնեն հրապարակում կանգնած ժողովուրդ։ Մարտի 1-ին մենք հրապարակում ազատության անցկացնում ենք մեր հանրահավաքը, ոչ եմ անում մասնակցել դրան, դաշնակցություն է, ուրեմն որևէ հանրահավաք կամ միջոցառում կազմակերպի, ոչ եմ անում մասնակցել դրան, որովհետև այսօր ամենակարևոր բանը, որ մենք կարող ենք անել, բոլորովս միասին, ժողովրդով միասին պայքարենք այս իշխանությունների դեմ, այլապես ոչ մի հարց առաջ չի շարժվի։ Քանի որ վաղը ժամը 12-ին նախատեսված է այս հարցի քվեարկությունը, ես խնդրում եմ, այսօր ով ինչ հնարավորություն ունի աշխատավորական կոլեկտիվ, պարզ մեր քաղաքացիներ, ովքեր որ մտահոգ են Նայրիտի հարցով, վաղ այստեղ պահանջենք, որպեսզի քաղաքական մեծամասնությունը կողմ քվեարկի, անգամ եթե դեմ էլ քվեարկեց, հավատացեք, դա կունենա ազդեցություն արագ նորից այս հարցին անդրադառնալու համար։ Շնորհակալություն, միասին պայքարենք, մինչև որ մեր երկրում հաստատենք ավելի արդար կարգեր։